Արտգործ նախարար Մասիս Մայիլյանը ողջունել է Իսպանիայի կոնգրեսի պատգամավոր Ջոն Ինյարիտուին, ով ներկայացնում է բասկերի երկիրը։ Արցախը բարձր է գնահատում բարեկամ երկրի վարքագիծը, այս ծանր ու դժվարին օրերին զորակցել Արցախի ժողովրդին, ասել է երկրի գլխավոր դիվանագետը։ Գնահատելի է նաև այն, որ բասկերի երկրի խորհրդարանը ճանաչել է Արցախի անկախությունը և երկու երկրների միջև հաստատվել են որոշակի հարաբերություններ, որոնք անհրաժեշտ է զարգացնել։ Մասիս Մայիլյանը հանդիպմանն անդրադարձել է Արցախի հանրապետության դեմ Ադրբեջանի զինված ագրեսիայի արդյունքում ստեղծված իրավիճակին։ Գալով Արցախ, Իսպանիայի կոնգրեսի պատգամավոր Ջոն Ինյարիտուն ուզում է իր համերաշխությունն ու աջակցությունը հայտնել Արցախի ժողովրդին, հատկապես պատերազմական այս ցանր օրերին։ Նաև ուզում է սեփական աչքերով տեսնել, թե ինչ է կատարվում Արցախում, ինչ վիճակում է խաղաղ բնակչությունը։ Նրա խոսքով միջազգային հանրությունը պետք է համապատասխան արձագանքի այս պատերազմին և իր վերաբերմունքը արտահայտի, քանի որ այն, ինչ կատարվում է Արցախում, սարսափելի աղետ է և կարող է հանգեցնել ցեղասպանության։ Հանդիպում եմ քաղաքական գործիչների, պետական այրերի հետ, շրջում եմ ռմբակոծված Ստեփանակերտում և ուզում եմ հասկանալ, թե ինչպես է ապրում Արցախի խաղաղ բնակչությունը։ Իմ քաղաքական կուսակցության միջոցով բասկերի երկերը կփորձի ուղիներ գտնել Արցախի բնակչության աջակցելու, հումանիտար օգնություն ցուցաբերելու համար։ Ջանքեր են գործադրելու, որպեսզի Իսպանիայի կառավարությունը գոնե պատերազմի ընթացքում զենք չվաճառի ոչ Ադրբեջանին և ոչ էլ Թուրքիային, որովհետև գիտենք, որ այդ նույն զենքն օգտագործվում է Արցախի խաղաղ բնակչության դեմ։ Փորձելու ենք նաև ձեր արդարացի ձայնը լսելի դարձնել նաև եվրոպական խորհրդարանում։ Այնինչ կատարվում է Արցախում, հումանիտար աղետ է, որը գնալով խորանում է։ Նրանք պետք է իմանան, որ Ադրբեջանն ու Թուրքիան ոտնահարում են մարդու իրավունքներն Արցախում։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Հարապետյան, օր